Գյուղական այս բնակավայրում պատմությունը սկսվում է հնագույն ժամանակներից։ Հին դամբարանադաշտը վկայում է, որ դեռևս մեր թվարկությունից առաջ երկրորդից առաջին հազարամյակներում այստեղ մարդիկ են ապրել։ Վաղ միջնադարում կառուցվել են եկեղեցիներ։ Ու չնայած դարերի իր պատմությանը, գյուղը լքվել, ամայացել է։ Բաց երկնքի տակ Շենիկ հին գյուղատեղին է։ Հայաստանի Արագածոտնի մարզում մարզկենտրոն աշտարակից մոտավորապես 58 կիլոմետր հյուսիս-արևմտյան ուղղությամբ է գտնվում Մաստարա գյուղը, որից էլ 3 կիլոմետր արևելյան ուղղությամբ տարածվում է Շենիկ հին գյուղատեղին, որն ունեցել է նաև Մազարճուկ, Մազարջիկ, Մազարջյուղ, Մաղարաջուր անվանումները։ Երբեմնի ծաղկուն փոքրիկ մի շենավան, որի անունը եղել Շենիկ, այսքան փոքր Շենիկ, փոքր շեն, ինչի եմ ասում երբեմնի ծաղկուն, որովհետև տեսնում ենք ինչ միջավայրում է եղել գյուղը, շրջապատում բազմաթիվ գերեզմանակարեր, տապանաքարեր, որոնք վկայություն են, որ այստեղ բավականին բնակչություն է ապրել, եւ ի վերջո վաղ միջնադարյան երկու կոթողներ ունենք, եկեղեցիներ, որոնց կարիքը բնակչությունը բնականաբար զգացել է։ Մենք կանգնած ենք ամենափրկիչ եկեղեցու արևմտյան կողմում, իրենից ներկայացնում է վաղ միջնադարյան միանավ բազիլիկ տիպի ճարտարապետական կառույց, ունի պայտաձև խորան եւ երկու որմնակամարներով թաղակիր, սրահ, մուտքերը հարավից եւ արևմուտքից։ Ու ճարտարապետական տեսքից, ձևից, պահպանված մի քանի դետալներից միանշանակ կարող ենք որակել, որ ինքը 5-րդ դարի կառույց է։ Բացի այն, որ բնույթը, իր տիպը բնորոշ է 5-րդ դարին, նաեւ որոշ ճարտարապետական զուսպ ձևեր, տեսեք պատուհանի պսակը, որը շատ թեթև արված են, այնտեղ խալասարաթև խաչը կա, կրկնակի բարավոր է դրված։ Երկրորդի տակ արված է ճեղք, այսինքն երկրորդ բարավորը առաջինի վրա նստած է երկու անկյուններում։ Սա ճարտարապետական տերմինոլոգիայով լունետ է կոչվում, անվանվում, որը բեռնաթափման խնդիր է լուծում։ Շատ հետաքրքիր մի ճարտարապետական լուծում է, կոնստրուկտիվ, որը մեր բազմաթիվ եկեղեցիներում, կառույցներում առկա է։ Սրանով վերևի բեռները ամբողջը փոխանցվում են մուտքի երկու կողմերով։ Եկեղեցին ճիշտն ասած հայտնի չի երբ է ավերվել, բայց 80-ական թվականներին, երբ որ մենք խմբով այցելեցինք չափագրության համար, նա բավականին լուծված վիճակում էր, պահպանվել էր միայն հյուսիսային պատը, որը ի հակառակ 3 ճակատների կոպտատար շարվածք ունի, իսկ 3 պատերից շատ բացի արևմտյան այս բարձրադիր շարվածքներից, հարավային պատը գրեթե ամբողջությամբ մինչև գետնախարիսխներ քլված էր, արևելյան կողմում մի քանի շարք խորանի պատներ պահպանված։ Չափագրություններից հետո իրականացվեց վերականգնման նախագիծ, որը արվեց այն ժամանակ բուռն գործունեություն ծավալած հուշարձանների պահպանության ընկերության միջոցներով, որի նախագահն էր Երջանկահիշատակ Վարազդատ Հարությունյանը։ Իր պատվերով իրականացվեց նախագծային աշխատանքները, ընդ որում մի քանի փուլով, սկզբից արվեց ամրակայման փուլ պահպանված հատվածների, հետո Վարազդատ Հարությունյանը միշտ իր մոտ ձգտում կար հնարավորին չափով ավելի շատ մաքսիմում իրականացնել վերականգնումներ, որոնք կլուծեին նաև պահպանության խնդիրը։ Եվ իր ձգտումների, հորդորների արդյունքում իրականացվեց երկրորդ փուլը, որը եզրակացի մոտավորապես նիշով վերականգնվեր բոլոր ճակատները եւ այդ նախագծին համապատասխան աշխատանքները սկսվեցին, եթե չեմ սխալվում, 86 թվականին։ 2 տարի աշխատեցին, գետնախարիսխների երկու շարքը նոր քարեր են, քայքայված քարերը փոխարինվել են, բացակայողները նոր քարերով լրացվել են, նույն պատկերը ունենք նաև հարավային ճակատում, այստեղ բավականին դժվարամատչելի տեղ էր տրանսպորտի բանի առումով, բայց աշխատանքները բուռն ձևով սկսվել էին, սակայն 88 թվականի Պորտկումը ազգային, որը բերեց հետագա մեծ հայտնի երևույթներին, եւ ամենամեծ երևույթը, որ փլուզվեց խորհրդային միությունը, փլուզվեց նաև բնականաբար բոլոր ենթակառուցվածքները, որոնք զբաղվում էին կոնկրետ դեպքում հուշարձանների վերականգնման աշխատանքներով, եւ ինչպես գյուղն է լքված վիճակում 1970-ական թվականներից, այդպես էլ շին հրապարակը, որը ժամանակին եռուն հրապարակ էր, այսօր տպավորություն է թողնում լքված անավարտ շին հրապարակի։ Եվ իրոք այդպես էլ եղավ, ու դրանից մինչ օրս այսպես անավարտ թողնվեց, հատվածներ կան, որտեղ այդ վերակիսատ նորոգումները ավելի վնաս են տալիս հուշարձանին, քան օգուտ, ու իրողությունը սա է, գյուղի լքվածությանը հետևեց նաև շինարարների հարկադրաբար լքվածության հանգամանքը եւ ուրեմն դադարեցին աշխատանքները։
Նշած նախագծով սկսվեցին ամրակայման վերամասնակի վերականգնման աշխատանքները, որից հետո Վարազդատ Հարությունյանը չդադարեց։ Միշտ հետամուտ էր, որ շարունակություն ունենա եւ ի վերջո հասավ նրան, որ մենք կատարեցինք նաեւ ծածկի նախագիծ, այսինքն ամբողջ թաղը պետք է վերականգնվեր դրսի թիվերով, ամբողջականացվեր, սակայն ծածկը պետք է իրականացվեր մետաղական թեղածածկով, քանի որ ծածկանյութը մեզ հայտնի չէր, գիտեինք, որ երկրորդ этаպում քարի ցալերով էինք իրականացվել, բայց ձևը կոնկրետ չէր պահպանված եւ իր ճարտարապետական ձևերից ելնելով հանգուցային խնդիրներ կար, որոնք նյութերի բացակայության պատճառով անլուծելի է։ Դրա համար որոշել էինք, որ թիթեղի ծածկ արվի, որ կլուծեինք պահպանման խնդիրը, կլուծեինք ներքին տարածությունը փակ լինելու, արդեն օգտագործելի տարածք ունենայինք այցելուների, հավատացյալների համար, բայց ավաղ նախագծերը մնացին դարակներում, աշխատանքը մնաց այսպես թերավարտ։ Շրջանի վրա ոչ մի արձանագրություն չունենք, բայց որոշ հատվածներ ես հիշում եմ պահպանված էին վարպետաց նշաններ, որը բնորոշ է մեր Վաղ միջնադարյան շինարվեստին։ Մեր առջև բացվում է միջին չափի միանավ բազիլիկ կառույց, որը ունի հզոր բավականին զույգ որմնասյուներ իրենց թաղագիր կամարներով։ Կամարները բոլորը պայտածևություն ունեն շատ խիստ, այսինքն կիսաշրջանից ինքը անցնում է ընդգծված պայտածևություն ունի, որը բնորոշ է հայկական վաղ միջնադարյան առաջի կառույցներին։ Խորանը հիմնականում պահպանված էր այս իր շարվածքով, մի քանի քարեր են ընդամենը քանդվել, վերաշարվել եւ փոխարինվել, որոնք քայքայված վիճակում էին գտնվում։ Անմիջապես խորանի տարածքում 1932 թվականին իրականացվել է քահանայի ուղարկավորություն, արձանագրությունը կա վրան, սա շատ արտասովոր երևույթ է, որը կարծում եմ հակասության մեջ է մտնում մեր առաքելական, քրիստոնեական սովորույթներին։ Այս 3 պատերը դրսով արտաքինից եւ ներսից հիմնականում ուրեմն սրբատաշ են, բայց այստեղից սկսած հյուսիսային պատը հիմնականում թե դրսից թե ներսից կոպտատաշ շարվածք ունի, դա շատ հետաքրքիր յուրահատուկ բան է։ Դժվար է ասել, սա հետագա նորոգման արդյունք է թե ոչ, որովհետև ընդհանրապես պահպանված սրբատաշ շարվածքի քարեր չկան։ Այստեղից պետք է ենթադրենք, որ ի սկզբանե մտածված է եղել, միգուցե քարի պակասի պատճառով է եղել, որովհետև տարածքը տեսնում եք, ինչ տարածքում է, բավականին տեսօր է, որ այս ճանապարհը բարետես, բարեկարգ վիճակում է, ժամանակին սայլի ճանապարհը այստեղ միշտ խնդիրներ ալին եղել քարի հայթայթման հետ կապված։ Նշանավոր ճարտարապետ Թորոս Թորամանյանը իր նյութեր հայկական ճարտարապետության պատմության աշխատության մեջ անդրադառնում է նաև այս բնակավայրին։ Նա գրում է. 1913 թվականի օգոստոսի 15-ին այցելեցի Մազարճուկ։ Գյուղը ունի 2 եկեղեցի՝ մին ամենափրկիչ անունով եւ մյուսը Սուրբ Աստվածածին։ Ամենափրկիչ անվանվածը փոքր եկեղեցի է, արևմտյան կողմեն դուռով, ըստ ամենայնի հնություն կներկայացնե։ Թերևս 7-րդ դարեն առաջ, ներսի կողմի ջլաղեղ կամարները եւ խորանի նաղեղը շատ շեշտված պայտաձև են, անշուշտ 5-րդ եւ 7-րդ փոխանցման շրջանի կպատկանի։ Այս փլատակ եկեղեցու միջեն գտնվեցան հին 7-րդ դարու ձևով գերեզմանակարեր ու բեկորներ։ Սուն եկեղեցու հարավային կողմը կա գերեզմանատունը, որուն մեջ կա ձգված դարձյալ 7-րդ դարու ձևով մեծ գերեզմանակարմը, կեսը կոտրած, հավանաբար ուրիշ տեղ է բերված եւ այնտեղ նոր մեռելի վրա պարկեցուցել են։ Իսկ Սուրբ Աստվածածնին միայն արևելյան մասն է մնացել։ Գեղացիկ 1903 թվականին հին եկեղեցով միայն արևելյան խորանին մասը պահելով մնացածը քանդեր եւ կցեր են նոր շինությանը։ Հինը եղել է ներսեն եւ դրսեն խաչաձև, ինչպես 7-րդ դարու ընդհանրացած շատ մի եկեղեցիներ։ Քիվերը մաքուր 7-րդ դարու ոճով եւ նույն ժամանակ շինված են։ Այս գյուղին մեջ ալ շատ են գտնված հեթանոսական գերեզմաններ, մեջը ոսկրալի եւ ուլունքներով կճուճներ եւ այլն եւ այլն։
Գտնվում ենք Շենիքի Սուրբ Աստվածածին եկեղեցու մոտ, որը որպես ճարտարապետական տիպ Իրանից ներկայացնում է ի սկզբանե նախնական կառույցը խաչաձև փոքր գմբեթավոր եկեղեցիների տիպին։ Նման տեսքով եկեղեցին գրեթե ամբողջական պահպանվել է մինչև 1900-ականների սկզբները, որտեղ կա լուսանկար Նիկողայոս Մահարի կողմից արված, դեռևս գմբեթով, թմբուկով, այդ ամբողջական իր ծավալային լուծումով կանգնած է եղել, սակայն 20-րդ դարի սկզբին 1903 թե 5 թվականին նախաձեռնվում է եկեղեցու վերակառուցում, բայց չի նշվում պահպանված հատվածները փլուզվել են, թե իրանք ապամոնտաժել եւ մեծացրել են եկեղեցին, փաստորեն խնդիր են ունեցել ավելի մեծ եկեղեցի ունենալու, պետք է ենթադրենք, որ 20-րդ դարաշրջանին գյուղը բավականին շեն է եղել, քանի որ մի եկեղեցին ամենափրկիչը կար, երկրորդը փոքր էր, ձգտել են ավելի մեծ եկեղեցի ունենալ։ Դրա համար վերակառուցել են, որը ֆանզեն աշխով էլ երևում է, խորանի արևելյան անկյունից, այսպես, բռնած, դրանից այն կողմ բոլորը ավելացված նոր վերակառուցման հետևանք է, որի շնորհիվ ստացվել է մի միքս տարբերակ, այսպես ասած։ Խորանը մնացել է որպես խաչաձև կենտրոնագմբեթ եկեղեցուց մնացած մի հատված, շարունակությունը գնացել է արդեն մեծ սրահ, որը ծածկվել է այդ դարաշրջանին եւ 17-րդ դարից սկսած 18-ով, 19-ով մինչև 20-ի սկիզբ ընդունված փայտածածկ կառուցվածքին ներսում կտեսնենք այդ փայտածածկի մնացորդները գերաններով, փայտով ծածկված եւ հողից տանիքով փաստորեն եկեղեցի են կառուցել գյուղի հոգեվոր կարիքները սպասարկելու համար։ 7-րդ դարի պատերի վրա պահպանվել են վարպետի նշաններ, արևելյան ճակատում էլ կար, այստեղ էլ կա այս տառային նշանները, այսա նույնն է, սա նույնն է, արևելքում էլ կար նույն նշանից։ Նրանք ընդունված վարպետի նշաններ են, որոնք այդպես սովորույթ է եղել, որ տաշող վարպետը իր նշանը թողել է քարի վրա, որը նաև բնորոշում է դարաշրջանը։ Դա 7-րդ դարում ընդունված ուսումնարարական ոնց որ սովորույթ է եղել։ Մենք մոտենում ենք արևմտյան ճակատին, որտեղից գլխավոր մուտքն է եկեղեցու, այս հատվածը, ինչպես նշեցի, ամբողջը վերակառուցման հետևանք է, իմիջիայլոց ասեմ 1900-ականների սկզբներին որպես կառույց, բավականին խնամքով եւ ճարտարապետական արվեստով արված ուրեմն աշխատանք է տեսնում ենք, ամբողջովին սրբատաշ շարվածքով իրականացված է, ոճը արդեն ճարտարապետական թելադրված է ժամանակաշրջանի ճաշակին համապատասխան։ Այստեղ արձանագրություններ են այդ ժամանակաշրջանի, տեսեք 1903 թիվ, 1903 ամի։ Սա շինարարական ուրեմն արձանագրությունն է, որը փաստում է 1903 թվականին եկեղեցու կարելի ասել լայնածավալ վերակառուցման փաստը արձանագրում է։ Այսինքն մենք ի սկզբանե ունեցել ենք վաղ միջնադարին 7-րդ դարին բնորոշ թե արտակուստ, թե ներկուստ խաչաձև փոքր գմբեթավոր եկեղեցու տիպ, 1903 թվականին այն վերածվել է որպես սրահավոր փայտածածկ մի եկեղեցու տիպի, որը ուշ միջնադարին բնորոշ ոճ է։ Ներսում պարզ երևում է պահպանված է խորանի հատվածը, ասեմ, որ այս ավանդատները ինքը չի ունեցել ի սկզբանե, այսինքն խորանի կողքերը խաչաձև արտաքուստ ուրեմն ավարտվել է պատերը, բայց քանի որ այսպիսի մեծ տեսակ բավականին մեծ սրահ են կառուցել, դրան արդեն կից անհրաժեշտություն է եղել նաև ավանդատների պահանջը։ Դրա համար ձևափոխել են եւ այդ հատվածներում գծակառուցել են նաև ավանդատներ։ Ու փայտաշեն ծածկը տեսնում ենք, որից մնացել է ընդամենը 2 սյուն, մնացածը, ինչպես տեսնում ենք, փլուզվել է։ Այս պահպանված հատվածն էլ երկար կյանք չունի, որովհետեւ տեսեք, այստեղ արդեն փայտերը կախված են, նույնիսկ տանգավոր վիճակ է, այս գերանի վիճակը տեսեք, այսպես ամբողջ քայքայված վիճակ։ Այստեղ շատ հետաքրքիր է այս խոյակների լուծումը, փայտի։ Սյունը ինչպես է ամրացված խոյակներին, ճիշտն ասած, նման լուծում այս ծածկի տեսակը շատ տեղերում կա, ընդունված է եղել ուշ միջնադարում, բայց նման լուծումը կարծում եմ օրիգինալ է այստեղ, յուրահատուկ է հատկապես այս եկեղեցում, այսինքն սյունը բարձրացավ, վրան խոյակն է տեղադրված, որի վրա նստում են այս հիմնական կրող գերանները, որպեսզի այս կայունությունը խոյակի ապահովի, կողքերից այս լուսնաձև փայտից հետաքրքիր էլեմենտներ են ավելացրել։
բետոնից ավազանները վկայություն են, որ եկեղեցին օգտագործվել է որպես պանիրի պահեստ, բնական է սովետական ժամանակ հոգևոր կյանքը ինչ որտեղ նաև արգելված էր, չասենք որ մարած էր, այդ օգտագործումը մի կողմից բերել է պահպանման ֆակտոր է որպես հանդիսացել, այսինքն եթե պահեստ է օգտագործվել, ուրեմն խնամք է եղել որոշ չափի եւ այլն։ Բայց հետագայում պատմությունից գիտենք, որ արդեն եւ պետական մակարդակով եւ բնակիչների կողմից արդեն բարձիտողի մի չոր վիճակ դարաշրջան, այսպես ասենք, սկսվում է եւ արդեն սկսվում է քայքայումների process-ը, որը շարունակվել է մի քանի տասնամյակ եւ այսօր ունենք այսպիսի տխուր վիճակ։ Մենք արևելյան ճակատի դիմաց, նախ ասեմ, որ 7-րդ դարի, ոչ միայն 7-րդ, վաղ միջնադարի փոքր խաչաձև գմբեթավոր եկեղեցիների մասին երջանկայի շատակ Վահագն Գրիգորյանը ունի առանձին գրքույկ, որտեղ դասակարգված եւ այդպես համապարփակ մի աշխատության մեջ ներկայացված է բոլոր մեր ունեցած հայկական նմանատիպ հուշարձանները։ Տվյալ դեպքում ուրեմն շենիկին վերաբերող հատվածում նա ուրեմն գրում է, որ արևելյան ճակատին պահպանված է գաղտնագիր ձևով գրված է ճարտարապետի անունը եւ իրոք տեսնում ենք այս պսակի երկու կողմում Փորձեք վերծանել։ Գաղտնագրված ճարտարապետի կամ վարդպետի անունը։ Գաղտնագրի իմաստը այսպես մի գեղարվեստական թվացող տառաձևով գաղտնագրված է անունը։ Ուրեմն սա այսպես A, S փոչը, ասեք կրկնակի է քաշած։ R, սա գնա Ան նորից կրկնվում է A եւ M։ Արգամ։ Եվ ինչ նկատառումներից ելնելով վարպետը որոշել է, որ նույն նույնությամբ, նույն գաղտնագիրը կրկնի նաև տսակի հյուսիսային կողմում։ Ասեք ճիշտ նույն ուրեմն ուրվագիծը ունի, գաղտնագիրի ճիշտ նույն ուրվագիծը ունի, չգիտեմ ինչ նկատառումներից ելնելով, միգուցե սիմետրիան պահպանելու առումով, բայց շատ հետաքրքիր է, որ պահպանված է նման ձևով։ Այստեղ նկատելի է նաև, տեսեք, գն ուղղակի թարս է քարը տեղադրված, վարպետի նշան S-ն այստեղ կա, վարպետի նշան այստեղ լավ չի պահպանվել, կամ G-ը կամ Շ-ի մասն է։ Մի խոսքով, այսպիսի վարպետի նշանները ես նշեցի, որ ընդունված էին վաղ միջնադարում եւ սա եւս մի ապացույց է, որ ինքը 7-րդ դարի է։ Եվ մյուս հատկանիշը այս ատամնավոր քիվը, տեսեք, նույն լուծումը ունի, բայց կրկնություն չի։ Այստեղ պահպանվել է այս պայտաձև ատամնաշարը, բայց տակի այս ատամնաշարը արդեն ունի այլ ձև։ Մաստարայում լրիվ ուրիշ ձև ուներ, այնտեղ ամենավերևի քիվերը շախմատաձև դասավորություն ունեն, բայց այստեղ մի տեսակ բրկաձև ինչ որ շարք է գնում։ Բարեբախտաբար այս հատվածը, այս քիվերի պահպանվել են այս վերակառուցումների ընթացքում, որը շատ կարևոր անձնագրային նշանակություն ունի տվյալ հուշարձանի համար։ Պատուհանի պսակներից պահպանվել է միայն արևելյան խորանի պատուհանի պսակը, որը զարդարված է շատ պարզ, բայց վաղ միջնադարին բնորոշ զարդամոտիվով։ Այստեղ բուրգեր հիշեցնող զարդամոտիվ է, ամբողջ երկարությամբ պարագծով շարված են ուլունքի նման։ Սա տիպիկ վաղ միջնադարյան հայկական զարդամոտիվ է, որը գրեթե բոլոր հուշարձաններում մի քիչ այլ կերպով ունենք տարածված, որը հաստատուն է, որ վաղ միջնադարյան հայկական զարդամոտիվ է։ Թեև լքված ամայի, բայց այս վայրը հիասքանչ է։ Հարևանությամբ շենիկի ջրամբարն է, ծաղկառատ դաշտեր, բնության, պատմության ու մշակույթի մի կատարյալ ներդաշնակություն, ուր կարելի է գալ ու հիրավի կտրվել ամբողջ աշխարհից։ Բաց երկնքի տակ շենիկ հին գյուղատեղիներ։